Ֆրանսերեն 4-րդ դասարան դաս 4 Թեմայի վերնագիրն է Ma famille, իմ ընտանիքը։ Մինու է Էրիկ, վել ալե օ կաֆե։ Մինուն եւ Էրիկը ցանկանում են գնալ սրճարան։ Քես կոնֆե ապրելե գլաս, օն վա օ սինեմա օ կաֆե։ Ինչ ենք անելու դասերից հետո, գնալու ենք սրճարան թե կինո։ Էրիկ, ալոն օ կաֆե, դյու սե ժեմ բոկու լե գլաս։ Գնանք սրճարան։ Դու գիտես, ես պաղպաղակ շատ եմ սիրում։ Դա կող on invite aussi Robi, Annie et Ara. Համաձայն եմ, հրավիրենք նաև Ռոբիին, Արային եւ Անին։ Bien sûr, je vais laisser un message à ma mère. Իհարկե, ես մի նամակ կուղարկեմ իմ մայրիկին։ Alors, à 3h près de l'école, entendu? Այդ դեպքում ժամը 3-ին դպրոցի մոտ, լսեցի՞ր։ Entendu, à tout à l'heure. Լսեցի։ Մինչ այդ ժամը։ Mon petit, je suis au bureau jusqu'à 5h du soir. Il y a à manger dans le frigo. Maman. Փոքրիկս, ես գրասենյակում եմ մինչև 3-ը 5-ը։ Սառնարանում ուտելու բան կա, մայրիկ։ Maman, je vais au café avec mes amis. Je vais revenir à 18h. Eric. Մայրիկ, ես գնում եմ սրճարան ընկերներիս հետ, կվերադառնամ 3-ը 6-ին։ Էրիկ. Էրիկ ունի նուվել ապարտման։ Էրիկն ունի մի նոր բնակարան։ Էրիկ, կոման է ոտ խնուվել մեզոն։ Էրիկ, ինչպիսին է ձեր նոր տունը։ Էլետ օթ էթ խեբել։ Այն բարձր է եւ շատ գեղեցիկ։ Ավեվու ըն ասանսոր, դուք վերելակ ունեք։ Ուի նուզաբիտոն օ սիզիեմ, ժե պրան լասանսոր։ Այո, մենք ապրում ենք 6-րդ հարկում եւ ես վերելակ եմ նստում։ Ենու նունավուն պադասենսոր։ Իսկ մենք վերելակ չունենք։ Je monte au 4e pied. Ես բարձրանում եմ 4-րդ հարկ ոտքով։ Աղա վեն շեմուա ուժուդի։ Արա, այսօր արի ինձ մոտ։ Merci avec plaisir. Moi aussi, je vais prendre l'ascenseur. Շնորհակալություն, մեծ հաճույքով։ Ես նույնպես վերելակ կնստեմ։ Minou montre l'escalier. Minou բարձրանում է աստիճաններով։ Robin prend l'ascenseur. Robin վերելակ է նստում։ Քես կոնֆե, ինչ է անում։ Օնը հավասար է նույն։ Allons au café. Գնանք սրճարան։ On va au café. Եվ nous allons au café նույն ձևով ենք թարգմանում։ Գնանք սրճարան։ Մենք գնում ենք սրճարան։ On invite les amis. Nous invitons nos amis. Մենք հրավիրում ենք մեր ընկերներին։ Verb aller. Գնալ բայը։ Je vais à l'école. On va au zoo. Ես գնում եմ դպրոց։ Մենք գնում ենք կենդանաբանական այգի։ Je vais bien. Ça va? Լավ ես, ես լավ եմ։ Je vais laisser un message. Ես մի նամակ կթողնեմ։ Où vas-tu? Դու ուր ես գնում։ Je vais au café. Գնում եմ սրճարան, au cinéma, կինոթատրոն, au bureau, գրասենյակ, au café, սրճարան, au magasin, խանութ, au zoo, կենդանաբանական այգի, au cirque, կրկես, à l'école, դպրոց։ Comment vas-tu? Ինչպես ես? Je vais bien. Ես լավ եմ։ Comment ça va? Ինչպես ես? Ça va bien. Լավ եմ։ D'accord. Համաձայն եմ, entendu, լսեցի, bien sûr, իհարկե, avec plaisir, մեծ հաճույքով, alors, այդ դեպքում, à tout à l'heure, մինչ այդ ժամը, futur proche, մոտ ապառնի, հայերենում այս ժամանակային ձևը մենք չունենք, թարգմանվում է այսպես, հիմա կանեմ, ինչ-որ գործողություն։ Այսինքն, ընթացքի մեջ եմ, պատրաստվում եմ այդ գործողությունը կատարել հենց այս պահին։ Ժամանակային ձևը ինչպես ենք կազմում։ Խոնարհումը կատարվում է ալեբայի միջոցով։ Նախ խոնարհում ենք ալեբայը, ապա դրան ավելացնում ենք խոնարհվող բայի անկանոն ձևը, այսինքն դեռ չխոնարհված տարբերակը։ Օրինակ, եթե խոնարհում ենք շանտե բայը, երկել, գրում ենք այսպես. Je vais chanter. Ես հիմա կերգեմ։ Tu vas chanter. Դու հիմա կերգես։ Il va chanter. Նա հիմա կերգի։ Nous allons chanter. Մենք հիմա կերգենք։
Vous allez chanter, du kima ke yerkek, ils vont chanter, neren kima ke yerken. Ժամանակային ձևը շատ հեշտ է իր կազմությամբ, բավական է միայն անգիր սովորել ալեբայի ներկա ժամանակում խոնարհված ձևը։ Ինչպես գիտենք, ֆրանսերենում գոյականները ունեն երկու սեռ՝ արական և իգական։ Իսկ ածականները իրենց կազմությամբ համաձայնեցվում են գոյականների հետ։ Եթե նայեք վարդագույնով նշված այս աղյուսակին, որտեղ գրված է «Օտ, օտ, բո, բել, նուվո, նուվել», ապա կնկատեք, որ բառերը ունեն գրեթե նույն արմատները, տարբեր վերջավորություններով։ Ձախ կողմում տրված է արական սեռի գոյականների համար ածական, իսկ աջ կողմում իգական սեռի գոյականների համար։ Այսինքն, դրանք համաձայնեցվում են և գրվում են տարբեր ձևերով. Շեմուա, ալա մեզոն, ինձ մոտ, տանը, երկու արտահայտությունները ունեն նույն իմաստը։ Վիեն շեմուա, արի իմ տուն, ժղը վիեն շեմուա, ես վերադառնում եմ իմ տուն։ Ղը վնիղ, վերադառնալ, ղանդխե, դարձյալ վերադառնալ։ Ժը վիեն, դյու վիեն, իլ վիեն, օն վիեն։ Նու վնոն, վու վնե, իլ վիեն։ Ես գալիս եմ, դու գալիս ես, նա գալիս է, մենք գալիս ենք, դուք գալիս եք, նրանք գալիս են։ Մոնտե, բարձրանալ, դեսանդղը, իջնել։ Ժմոնտ, լեսկալի է, ես բարձրանում եմ աստիճաններով։ Ժը դեսանդ, լեսկալի է, ես իջնում եմ աստիճաններից։ Ժաբիթ, օսիզի եմ, ես բնակվում եմ 6-րդ հարկում։ Օտ խուազի եմ, էտաժ, 3-րդ հարկում։ Էտաժ բառը պարտադիր չէ ասելը։ Լա ֆամի, բուլիո, լե բուլիո։ Բուլյոների ընտանիքը, բուլյոները։ Տրված է տոհմածարի նման գծագիր, որտեղ լիզը կինն է, ֆամ նշանակում է կին, իսկ վերևում ունենք տրված գղան, պաղան, մեծ ծնողներ, այսինքն տատիկն ու պապիկը։ Նրանց երեխաներն են, նրանք ունեն մեկ դուստր և մեկ որդի։ Ֆի նշանակում է դուստր, ֆիզ որդի։ Ձախ կողմում ունենք աղջկա սերունդը։ Լե Վինսենտ, քանի որ աղջիկն ամուսնացել է այլ մարդու հետ, հետևաբար գրվում է նրանց ազգանունը։ Ամուսինն է Ալբերտ, կինը Մարի։ Նրանց երեխաներն են Կլոդ, Ժան, Սոֆի։ Այս երեքը տատիկի ու պապիկի համար թոռներ են։ Պտի Ֆիզ, թոռնիկներ։ Եվ աջ կողմում ունենք տղայի սերնդաբանությունը։ Լե Բուլյո, Ռենե, ամուսինն է, Ան, կինն է։ Պաղան, երեխաների համար սրանք ծնողներ են։ Ալիս, աղջկա անունն է, Լյուսի, մյուս աղջկա անունն է։ Անֆան, երեխաներ, պտիտ, ֆի, թորնիկներ։ Եկեք նայենք երկու կողմերում գրված թորնիկ բառերին։ Մի դեպքում ունենք պտի ֆիզ, մյուս դեպքում ունենք պտիտ, ֆի։ Տարբերությունը ինչումն է կայանում։ Մի դեպքում թորները տղաներ են, կամ նրանց մեջ կա գոնե մեկ տղա։ Մյուս դեպքում թորները աղջիկներ են։ Ֆրանսերենում, եթե խմբի մեջ կա գոնե մեկ տղա, գոյականը, ածականը օգտագործում է արական սեռով։ Մյուս դեպքերում իգական սեռով։ Լի է էտյուդի, լուսխեմա, շեղշ է տխուվ։ Կարդա և սովորիր սխեման, փնտրիր և գտիր։ Անդրե Էլիզ Բուլյո, Սոն Մարի Էֆամ։ Անդրե և Լիզ Բուլյոները ամուսին և կին են։ Իլսոն լե պաղան դ Մարի Էդերենե։ Էլեգրան պաղան դ Կլոդ, Ժան, Սոֆի, Ալիս, Էլյուսի։ Նրանք Մարիի և Ռենեի ծնողներն են և Կլոդի, Ժանի, Սոֆիի, Ալիսի և Լյուսիի տատիկն ու պապիկը։ Combien de petits enfants ont Monsieur André et Madame Lise? Քանի թորնիկներ ունեն պարոն Անդրեն և տիկին Լիզը։ Ils ont 5 petits enfants. Նրանք ունեն 5 թորներ։ Sophie, Alice et Lucie sont leurs petites filles. Սոֆին, Ալիսը և Լուսին նրանց թորնուհիներն են։ Claude et Jean sont leurs petits fils. Claude-ը և Jean-ը նրանց թորներն են։
Et les parents de Lucie et Alice, isk Lucie et Alice ծնողները, ce sont René et Anne Bouillon. Նրանք René et Anne Bouillon-ներն են. Marie est la sœur de René Bouillon. Marine, René Bouillon-ի քույրն է. Le mari de Marie s'appelle Albert Vincent. Marie ամուսնուն անվանում են Albert Vincent. Les Vincent ont trois enfants, deux fils et une fille. Vincent-ներն ունեն 3 երեխա, 2 որդի եւ 1 դուստր. Claude et Jean sont les cousins de Lucie et d'Alice. Claude et Jean, Lucie et Alice, զարմիկներն են. Alice et Sophie sont des cousins. Alice et Sophie, զարմուհիներն են. René est l'oncle de petit Vincent. René, փոքրիկ Vincent-ի քերին է. Marie est la tante d'Alice et de Lucie. Marine, Alice et Lucie, հորաքույրն է. Ma maison, իմ տունը. Attention, ուշադրություն. Je dessine ma maison. Ես նկարում եմ իմ տունը. Je dessine ma maison. Quatre murs, deux fenêtres, un toit pendu, une grande porte, toujours ouverte, pour laisser entrer tous mes amis. Ես նկարում եմ իմ տունը. 4 պատ, 2 պատուհան, ներկված տանիք, մի մեծ դուռ, որը միշտ բաց է, որպեսզի մտնեն իմ ընկերները. Un grenier. Un grenier. Maran. Un appartement. Bnakaran. Une brique. Arius. Le premier étage. Arachin Hark. Le rez-de-chaussée. Nekour. Un escalier. Astijan. Un ascenseur. Verelak. Un balcon. Patashkamp. Voici le plan d'un appartement. Étudie-le. Aha mi bnakarani gtsagir. Sovorir ayn. L'antichambre. Nakhamutk kam mijantsk. Les pièces d'un appartement sont. Bnakarani senyaknere hetevyaln en. Le salon, hyurasenyak. La salle de bain, logasenyak. Les toilettes, zukharan. La cuisine, khohanots. La chambre, senyak. Le corridor, mijansk. La chambre, d'artial senyak. La salle à manger, tchacha senyak. Notre maison, mertuna. Notre maison est haute, mertuna bartre. Elle a 10 étages, aynuni tasse hark. J'habite au 4e, yes aprumem chorosht harkum. Pour monter au 4e, il faut prendre l'ascenseur. Չորրորդ հարկ բարձրանալու համար պետք է նստել վերելակ։ Quand l'ascenseur ne marche pas, je monte l'escalier. Երբ վերելակը չի աշխատում, բարձրանում եմ աստիճաններով։ Notre appartement se trouve à gauche de l'escalier. Մեր բնակարանը գտնվում է աստիճաններից ձախ։ Il a une grande cuisine, un salon, une salle à manger et deux chambres. Այն ունի մի մեծ խոհանոց, հյուրասենյակ, ճաշասենյակ եւ 2 սենյակներ։ Nous avons aussi une salle de bain et des toilettes. Մենք ունենք նաեւ լոգասենյակ եւ զուգարան։ Une table de nuit. Գիշերասեղան։ Un fauteuil. Բազկաթոռ։ Un divan. Բազմոց։ Une glace. Հայելին։ Un porte-manteau. Վերարկուները կախելու համար նախատեսված կախիչ, une armoire, պահարան, une petite table, փոքրիկ սեղան, un rayon, դարակներ։ Այս բոլորը միասին կոչվում է կահույք, meuble, obélix. Il est gros et grand, նա գեր է եւ մեծ։ Le chaperon rouge, կարմիր գլխարկ, elle est petite et mince, նա փոքրիկ է եւ նիհար։ Astérix. Il est petit et mince. N'a poktik e yev nihar. Le cendrillon. Mokhrotik. Elle est grande, mince et belle. N'a metze nihar yev geretsik. Le prince. Arkhayazn. Il est beau et sympathique. N'a geretsik e yev hajeli. Caractère.
բնութագրիչներ. Intelligent, intelligent, խելացի. Bet, bet, երկու դեպքում էլ նույն ձևով է գրվում. Հիմար, sérieux, sérieuse, լուրջ, paresseux, paresseuse, չար, չարաճճի, méchant, méchant, դարձյալ չար, amusant, amusant, զվարճալի. Je suis amusant, moi. Ես զվարճալի եմ. Les cheveux, մազերը լինում են. Blond, շիկահեր, brun, շագանակագույն, roux, կարմիր. Les yeux, աչքերը լինում են. Noir, սև, bleu, կապույտ, vert, կանաչ. Décris-nous, նկարագրիր մեզ. Annie M, վերևում տրված բառերից կարող ենք ընտրել յուրաքանչյուրը. Intelligent, sérieuse. Eric M, haute, paresseux et méchante. Je suis, ou que ne caragrec zes. Barre տրված են թարգմանություններն արդեն ասացի, ինչպիսին որ եք, այդ բառը կարող եք դնել Je suis արտահայտությունից հետո. Aga Egran Emins. Aran Metze Yev Nihar. Il est sympathique. Na Hachelie. Il est intelligent, sérieux. Na Khelatie Yev Lourd. Aga a des cheveux bruns. Aran uni Shakanakaguin Mazer. Il est brun. Na Touche. Ses yeux sont noirs. Nraj Kere Seven. Ala O. Ան ուղղություն ցույց տվող նախտիրն է լան գոյականի հոդը։ Երկուսը միասին կազմում են ալլա արտահայտությունը։ Արականի դեպքում ան դարձյալ ուղղություն ցույց տվող նախտիրն է լն արական սեռի գոյականի նախտիրը։ Երկուսը միացել են իրար եւ ստացել ենք օ նախտիրը։ Օ լոտո, ալաբալ, խաղալ լոտո կամ գնդակ։ Je joue, ես խաղում եմ, tu joues, դու խաղում ես, on joue, նա խաղում է, nous jouons, մենք խաղում ենք, ils jouent, նրանք խաղում են, բաց է թողնված, vous jouez, դուք խաղում եք, je, խաղ, instrument de musique, երաժշտական գործիք, ֆրանսերենում ինչպես եւ ռուսերենում, նվագել բառը առանձին որպես այդպեսին չկա, Օգտագործում ենք խաղալ բայը։ Je joue instrument de la musique, ես նվագում եմ որևէ երաժշտական գործիք։ Եթե խոսում ենք խաղալու մասին, jouer բայից հետո դնում ենք a նախտիրը։ Իսկ եթե խոսում ենք նվագելու մասին, jouer-ից հետո դնում ենք d նախտիրը։ D-ն նույնպես ունի կազմության մի քանի ձևեր։ Երբ այն միանում է իգական սեռի գոյականի նախտիրին, օրինակ la-ին, ստանում ենք de la արտահայտությունը. Je joue de la guitare. Իսկ երբ այն միանում է արական սեռի գոյականի նախտիրին, ստացվում է du. Nous jouons du tambour. Մենք նվագում ենք թմբուկ. Իսկ երբ գոյականը իգական սեռի է կամ սկսվում է ձայնավորով, թեև արական սեռի էլ լինի, սկսվում է ձայնավորով, օգտագործում ենք de Le apatars. Օրինակ, nous jouons de l'accordéon. La main, ձեռքը. Maurice Carême, ստեղծագործության հեղինակն է. La pousse, c'est la grande mère. Cotricote, l'air songeur. L'index, le papa grandeur. Qui commande, un peu sévère. Le major, le bon papa. Qui raconte Ali Baba, l'annulaire, la maman, qui lave, frotte, cuisine. Coup d'air passe en chantant, l'auriculaire, l'enfant, qui sourit dans ses courtines, toujours vif, toujours content. Im matnere kam zerke, but matike im tatike, ov gortsume yeraskot, tutsamata khist haydikas, ov misht lurje pahanchkot. Միջնամատը դա պապիկս է, հեքիաթասաց ծիծաղկոտ, մատնեմատը մայրիկն էին, գործ է անում երգերով, կարում, մաքրում, արթուկում, ճաշ է եփում, լվանում,
Ճկուտիկն էլ ես երեխաս, ով միշտ ջիր է ու ժպտեր ես, իսկ գիշերը քուն է մտնում, հոգնած, բայց գող մշտապես։ Մատների անուններն են տրված. Լպուս, բութմատը, լինդեքս, ցուցամատ, լմաժող, միջնամատ, լանյուլեղ, մատնեմատ, լողիկուլեղ, ճկույտ, լեղսոնժող, երազկոտ, գոնձող, փնփնթացող, սևեղ, խիստ, խոտե, շփել, փայլեցնել, լեկուխտեն, մանկական մահճակալի վարագույրներ, վիֆ, աշխույժ, կոնտան, գող, Le bon papa, le grand-père. Le bon papa, լավ հայրիկ, եթե բառացի թարգմանենք, բայց հավասարարժեք է papik արտահայտությանը բառին. Անշանտան, երկելով. Qui est? Choisis. Ով է? Ընտրիր. Lindex, maman, le grand-père, le père. Տրված է 3 տարբերակ, դուք պետք է ընտրեք ըստ բանաստեղծության։ Որ ով է ցուցամատը? Մայրիկը, papikը թե հայրիկը? Le major, la grand-mère, la mère, le grand-père. Միջնամատը, ով է, մայրիկը, տատիկը, մայրիկը, թե պապիկը. Le pouce, բութմատը, papa, maman, la grand-mère. Հայրիկը, մայրիկը, թե տատիկը. L'auriculaire, ճկույթը, le grand-père, l'enfant, maman. Պապիկը, երեխան, թե մայրիկը. L'annulaire, Michnamata, le père, la mère, l'enfant. Haïdikne, maïdika, te yerecham. Trouve dans la poésie les rimes pour les mots. Banaster tutian mech gdir, tenchvat barri hamar, hanga volumnej. Blan, contan, chantan, maman. La grammaire, sévère, la maman, chantan, enfant, faire. D'artial sévère, grand-mère, mère. L'enfant, maman, Pierre, l'annulaire, le père, le grand-père, Contan, Chantan, le vin, Camille, l'enfant, Yerecha. Que fait chaque membre de la famille des doigts? Que fait chaque membre de la famille des doigts? Inche anum yurakanchur antam, zerki matneri, antanikits. Trouve le verbe dans la poésie et écrit. Գտիր բառերը բանաստեղծության մեջ եւ գրիր. Մոդելը տրված է. Le pouce. La grand-mère cri cricote. Պարզապես արտագրելու եք այն տողը, որտեղ տեսնում եք նշված բառերը. L'index. Le major եւ այլն. Դա ինքնուրույն բանաստեղծությունից կարտագրեք. Idée du pronom. Դերանվան գաղափարը. On. On son. Ouvre la porte. Զանգումեն. Բացիր դուռը. On-ը օգտագործում ենք, եթե ցանկանում ենք ասել մենք կամ նրանք. On chante հավասարազոր է. Nous chantons եւ il chante. Մենք երգում ենք եւ նրանք երգում են. On-ը հավասար է նաեւ անդեմ դերանուններին, երբ չգիտենք ով է կատարում գործողությունը։ Օրինակ, on son զանգում են, qui son ով է զանգում։ On ne sait pas. Չգիտեն. On chante. Երգում են. Nous chantons. Երգում ենք. On chante, il chante. Դարձյալ հավասարազոր արտահայտություններ են. Երգում են. Pendant les leçons, on lit. On écrit. On chante. On dessine. Դասերի ընթացքում մենք կարդում ենք, գրում ենք, երգում ենք եւ նկարում ենք. Pendant les leçons, nous lisons, nous écrivons, nous chantons, nous dessinons. Դասերի ընթացքում մենք կարդում ենք, գրում ենք, երգում ենք, նկարում ենք. Pendant les leçons, il lise, il écrit, il chante, il dessine. Դասերի ընթացքում նրանք կարդում են, նրանք գրում են, նրանք երգում են, նրանք նկարում են. Pendant les récréations, on joue, on se repose. Դասամիջոցի ընթացքում խաղում են, հանգստանում են։ Adjective possessif. Իմ, քո, նրա։ Ֆրանսերենում մի բառով չենք ասելու։ Միևնույն դերանվան համար ունենք 3 տարբերակ։ Երբ գոյականը, որի պատկանելության մասին խոսում ենք, արական սեռի է, օգտագործում ենք mon, ton, son։
Իմ քո նրա, mon livre, իմ գիրքը, ton livre, քո գիրքը, son livre, նրա գիրքը. Երբ գոյականը իգական սեռի է, օգտագործում ենք ma, ta, sa. Ma gom, իմ ռետինը, ta gom, քո ռետինը, sa gom, նրա ռետինը. Երբ խոսողը մեկ հոգի է, բայց առարկաները, որոնք պատկանում են նրան, բազմաթիվ են, օգտագործում ենք me, te, se, անկախ նրանից առարկան իգական սեռի է, թե արական. Me livre, իմ գրքերը, te livre, քո գրքերը, se livre, նրա գրքերը. Me gom, իմ ռետինները, te gom, քո ռետինները, se gom, նրա ռետինները. Նկարում պատկերված է նշաններով, դերանունը եզակի թվով է, առարկան եզակի օգտագործում ենք mon, ton, son, եթե գոյականը արական սեռի է. Դերանունը եզակի է, առարկան եզակի և իգական սեռի օգտագործում ենք ma, ta, sa. Դերանունը եզակի է, առարկաները հոգնակի օգտագործում ենք me, te, se, երկու սեռի համար. Մեր, ձեր, նրանց. Այս դեպքում ունենք երկու տարբերակ. Երբ դերանունը հոգնակի է և առարկան եզակի, և երբ դերանունը հոգնակի է և առարկաներն են հոգնակի. Առաջին դեպքում, երբ դերանունը հոգնակի է առարկան եզակի, օգտագործում ենք նոտխը, ոտխը, լող. Մեր, ձեր, նրանց. Նոտխը կլաս, մեր դասարանը. Ոտխը ստիլո, ձեր գրիչը, լող մեզոն, ձեր տունը. Իսկ հիմա, երբ երկուսն էլ հոգնակի են, նո, վո, լող, լողի վերջում ավելանում է էս. Նո կլաս, մեր դասարանները, վո ստիլո, ձեր գրիչները, լող մեզոն, նրանց տները. Աբխան սե սին, սովորիր այս նշանները. Ուն պեղսոն, անձ, ըն օբժե, օ մասկյուլեն, առարկա, առական սեռի, ըն օբժե, օ ֆեմինին, առարկա, իգական սեռի. Ֆյուտուխ փոշ, մոտ ապառնի. Ֆյուտուխ փոշը արդեն ասել ենք, կազմվում է ալե բայի խոնարհված տարբերակին ավելացնելով չխոնարհված բայը. Ժվե լիղ, ես հիմա կկարդամ, տյուվա էքրիղ, դու հիմա կգրես, իլվա շանտե, նա հիմա կերքի, էլվա դեսին է, նա հիմա կնկարի. Նուզալոն էկուտե դլե մյուզիկ, մենք հիմա կլսենք երաժշտություն, վուզալե ֆեղ դյուսկի, դուք հիմա դահուկ կքշեք, իլվոն մանժե դե գլաս, նրանք հիմա պաղպաղակ կուտեն, էլվոն ժուե ալաբալ, նրանք հիմա կխաղան գնդակ. Ձախ կողմում ունենք գրված բիենտո, շուտով. Այս բառը բնութագրում է ժամանակային ձևին, շուտով. Այս խոսելու պահից անմիջապես հետո կկատարվի գործողությունը. Եվ աջ կողմում ունենք ներկա ժամանակով խոնարհված բայ, պխեզան, ներկա. Մենտնան, այժմ, հիմա, գործողությունը կատարվում է խոսելու պահին. Ժելի, ես կարդում եմ. Դու էկրի, դու գրում ես, իլ շանդ, նա երգում է, էլ դեսեն, նա նկարում է, նուզեկուտոն, մենք լսում ենք, վուֆետ, դուք կատարում եք, իլ մանժ, նրանք ուտում են, էլ ժու, նրանք խաղում են. Ղև դն պաղեսյոն, ծույլի չարաճճի երազանքը, ժվեմը լևե տոտ, ես կարթնանամ վաղ առավոտյան. Ժվե ֆեղ դլա ժիմնաստիկ, մարզանքներ կանեմ, ժվե բիենտ խավայե, լավ կաշխատեմ, ժվե լիղ դե լիվղը, ես կկարդամ գրքեր, ժվե բիեն ֆեղ մեդվուաղ, լավ կկատարեմ տնային հանձնարարություններս, ժվե էկուտե ատանտիվման լպխոֆեսյոր, ուշադիր կլսեմ ուսուշչուհուն, ուսուշչին. Մե սեդմեն, բայց սա վաղը. Aujourd'hui, je veux dormir. Այսօր ես ցանկանում եմ քնել.